Ղպտիագետ Ալին Սուչյուն Գյոթինգենի գիտությունների ակադեմիայի ավագ գիտաշխատող է։ Գիտնականի հետաքրքրությունների շրջանակը մեծ է. Ղպտիական, արաբական, եթովպական, քրիստոնեական գրականություն, հնագիտություն, ձեռագրաբանություն, հայրաբանություն և վարքագրություն դոկտոր Սուչյուին հետաքրքրում են վաղ քրիստոնեական շրջանը և եգիպտական վանականության պատմությունը։ Պատարիկներից մինչև ձեռագրեր, Սպիտակ Վանքի գրադարանի վերականգնումը, խորագրով զեկուցումը, Կպտիական դեյրալաբյատ կամ ճերմակ պարսպի պատճառով Սպիտակ կոչված Վանքի մասին էր։ There is a very little known fact, even by historians. Անկան պատմաբանները չգիտեն, շատ քիչ հայտնի փաստ է, որ 12-րդ դարում այս վանքում բնակվել են հայեր։ Նրանք իբրև իրենց ներկայության նշան և վկայություն ապշեցուցիչ որմնանկարներ, հայերեն և նաև ղպտիերեն արձանագրություններ են թողել վանքի եկեղեցում։ Որմնանկարիչն իրեն անվանել է Մետաղ, ենթադրում եմ, որ այդ ժամանակներում դա նշանակել է, որ տվյալ անձը դատապարտյալ էր և աշխատում էր Մետաղի հանքերում։ Սպիտակ Վանքում է բնակվել նաև Եգիպտոսի հայազգի վեզիր Բահրամ Ալ-Արմանին, հեռավոր եգիպտական հողերում միջնադարում հայկական մեծ համայնք է եղել։ Գրիգոր Վկայասեր կաթողիկոսն անձամբ հասել է Եգիպտոս և իր զարմիկին հոգևոր առաջնորդ նշանակել։ Հենց այդ ժամանակներում են ստեղծվել որմնանկարները, որոնցով հայտնի է Սպիտակ Վանքը։ 11-րդ դարի որմնանկարները պատկերում են Փրկչին, Սուրբ Կույսին և 4 ավետարանիչներին։ Պատկերներն արված են տիպիկ հայկական ոճով, իսկ արձանագրությունները հայերեն են, այս փաստերը հայտնի են նաև հայագետներին։ Քրիստոնյա արևելքում հայերենը ամենատարածված լեզուներից մեկն էր և պատահական չէ, որ օրինակ իր ցույց տված ձեռագրերից մեկում արաբերենի, հունարենի կողքին նաև հայերեն է օգտագործվում կամ խպտերենի կողքին, այնպես որ իհարկե դա շատ հետաքրքիր մի ժամանակաշրջան է, որը անընդհատ նոր բացահայտումների պիտի բերի։ Իսկ ինչ վերաբերում է Սպիտակ Վանքի որմնանկարին, դա իսկապես շատ հետաքրքրական է և ես ուղղակի պիտի նաև արձանագրեմ, որ հայ արվեստի պատմության գրքերում սովորաբար չեն անդրադառնում դրան միջդեռ և իր հնությամբ, և իր կատարման որակով, և այն հանգամանքով, որ հայտնի է նկարիչի անունը, սա իհարկե հայ արվեստի պատմության կարևոր իրողություններից մեկն է։ Դոկտոր Ալին Սուչյուի դասախոսության երկրորդ մասը վերաբերում էր Սպիտակ Վանքի գրադարանին։ Շուրջ 1000 ձեռագիր է եղել միջնադարյան վանքում, դրանցից ոչ մեկն ամբողջությամբ չի պահպանվել, իսկ պատարիկներն այժմ հանդիպում են աշխարհի խոշոր ձեռագրատներում։ Հետազոտող Ալին Սուչյուն հավաքում է այդ պատարիկները գրադարանը վերականգնելու և թվայնացնելու համար, իբրև ղպտիական մշակույթի կարևոր մաս։ Հերմինե Հակոբյան, Տիգրան Մինասյան, Մշակութային ազդագիր։